Գաղտնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Համբարյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ այդ զրույցի։ Մենք բարբերաբար հեռավար կապով զրուցում ենք ձեզ հետ ներքաղաքական տարբեր զարգացումների շուրջ։ Մասնավորապես այսօր ես ուզում եմ մեր զրույցը սկսել թերևս երեկվա Սահմանադրական դատարանի հրապարակած որոշման հետ կապված ձեր դիտարկումները լսել։ Երեք Սահմանադրական դատարանն անվավեր ու հակասահմանադրական ճանաչեց Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը, որը սահմանադրական կարգի ենթադրյալ գործի տապալման գործի հիմքն էր։ Այս հոդվածով անցնում էին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Սեյրան Օհանյանը, Յուրի Խաչատուրովը, մարտի 1-ի գործը 3 տարի, որը քննվում է, չնայած նրան, որ երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկրորդ անգամ վերջերս հայտարարեց, որ մարտի 1-ի գործը իր համար ամբողջությամբ բացահայտված է։ Ինչպես եք վերաբերվում Սահմանադրական դատարանի որոշմանը եւ ընդհանուր այս դատական process-ին, համեցեք։ Նախ թույլ տվեք ողջունել ձեզ, հետո նոր անցնել ձեր հարցի պատասխանին։ Ի սկզբանե ինձ մոտ եղել է այն տպավորությունը, որ Նիկոլ Փաշինյանը գալով իշխանության ոչ թե փորձում էր բացահայտել իրականում այն, ինչ տեղի ունեցավ մարտի 1-ին, այլ ընդհանրապես հաշվեհարդար տեսնել այն անձանց նկատմամբ ու ինքը հենց ինքը ոչ թե իրավական համակարգային ինքը համարում էր մեղավոր մարտի 1-ի իրադարձությունների համար, թե ոչ մեկի համար էլ նորություն չէր, որ նույն Նիկոլ Փաշինյանի համար թիվ 1 մեղավորը պետք է լինի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ իր որոշ թիմակիցներ, այդ թվում նաեւ այդ ժամանակաշրջանում պաշտոն զբաղեցրած անձինք։ Եվ պատահական չէ, որ նույն իշխանատեղափոխությունից տեղափոխության ընթացքում ես դա այդ գունավոր հեղափոխությունն եմ անվանում 2018 թվականի գարնանը Հանրապետության հրապարակի հարթակից Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իր համար մարտի 1-ի գործը բացված է, բացահայտված է, այսինքն ինքը բացահայտ ցույց տվեց, որ ուղղորդված են գործելու իրավապահ մարմինները իր ցանկության համաձայն են գործելու եւ ինքնըստինքյան այս 3 տարվա ֆարսը, որը տեղի ունեցավ, դա ուղղակիորեն տրագիկոմեդիա էր, որովհետեւ մարտի 1-ի գործը որևիցե առնչություն չուներ իրական մարտի 1-ին տեղի ունեցած իրադարձությունների հետ եւ այստեղ ես բազմիցս եմ նշել, որ սա քաղաքական հաշվեհարդարի միջոց է Նիկոլ Փաշինյանի կողմից կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ եւ 3 տարի անց Սահմանադրական դատարանը որոշում ընդունեց, որ 300.1 հոդվածը հակասահմանադրական է այս գործի վերաբերյալ, որովհետև որևիցե մի նորմալ մարդու համար սա բացարձակ նորություն չպետք է լիներ, եթե իհարկե հաշվի առնենք այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունում գործընթացները տեղի են ունենում աննորմալ կարգով, հիշում եք կոնկրետ Սահմանադրական դատարանի նկատմամբ հաշվեհարդարը, Հրայր Թովմասյանի Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնից հանելը, երկու դատավորների Ալվինա Գյուլումյանի եւ Ֆելիքս Թոխյանին կներեք դատավորի պաշտոնից զրկելը եւ Նիկոլ Փաշինյանի կողմից իր յուրային դատավորների նշանակումը որպես Սահմանադրական դատարանի դատավորներ այնքան էլ շատ մեծ հավատ չէր ներշնչում, որ Սահմանադրական դատարանը կարող է ընդունել օբյեկտիվ որոշում, բայց որքան մենք տեսանք Սահմանադրական դատարանի դատավորները, որոնց որոշ մասը, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանի սրտի դատավորներն էին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ իրենք ապրելու են այս երկրում, իրենք դուրս են գալու փողոց, մարդկանց երեսին են նայելու, տուրք չտվեցին գործող իշխանությունների բեսպրեդելին եւ ընդունեցին այն որոշումը, որը պետք է ընդունվեր, որովհետեւ ելի եմ կրկնում աբսուրդի ժանրից է, ես ինքս իրավաբան չեմ, բայց նույնիսկ դպրոցական երեխաները շատ լավ գիտեն, որ օրենքը հետադարձ ուժ չունի։ Չի կարող Ռոբերտ Քոչարյանը դատվել մի օրենքով, որը ընդունվել է 2008 թվականի մարտի 1-ից հետո։ Սա աբսուրդի ժանրից է։ Ես չգիտեմ Սահմանադրական դատարանի որոշման հիմքերը որն են, որովհետև մինչև հիմա չի հրապարակվել ամբողջովին եւ ես նաեւ չեմ լսել համապատասխան մասնագետների վերլուծությունը այս որոշման նկատմամբ։ Ընդամենը մենք ունենք փաստ Սահմանադրական դատարանի նախագահի կողմից ուրեմն հնչեցված ուրեմն որոշումը, բայց բոլորի համար պարզ էր, որ չի կարող ուղղակիորեն
2008 թվականի մարտի 1-ից հետո ընդունված օրենքը գործել 2008 թվականի մարտի 1-ին տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ։ Դա մեկ, երկրորդը այն էր, որ ինձ համար ի սկզբանե աբսուրդի ժանրից էր, երբ որ այդ դատական նիստին, որտեղ ընդամենը քննվում էր ֆարս եւ աբսուրդի ժանրի ոճի սահմանադրական կարգի տապալման հարցը, ներկա էին մարտի 1-ի զոհերի հարազատները։ Հետաքրքիր է, որևիցե մեկը մինչև հիմա քրեական գործ չի հարուցել այդ 10 զոհվածների վերաբերյալ մեղադրյալներ այդ փաստի այդ ուրեմն հանցանքի նկատմամբ չկա, դեռ որևիցե մեկին մեղադրանք չի առաջադրվել եւ ինչ գործ ունեն այդ մարդիկ այդտեղ, որ բոլորից համար էլ պարզ էր, որ Նիկոլ Փաշինյանը pedagogan գումարներով ուղղակիորեն կաշառեց առիթուն իմաստով, ճագերտավոր նաեւ մարտի 1-ի զոհերի հարազատներին, որպեսզի վերջիններս անընդհատ կան մարտի 1-ի այդ վերաբերյալ էս ֆարս դատական նիստին մասնակցեն եւ ուրեմն այնտեղ աղմուկ աղաղակ բարձրացան, ինչպես ասում եմ, որոշ ուրեմն զոհերի հարազատները։ Ինչ վերաբերում է հետագա գործընթացներին, մենք տեսանք, որ բավական ծանր տարան սահմանադրական դատարանի այս որոշումը իշխանության փայատես սորոսական թիմը, որոշ ներկայացուցիչները ես կարծիք եմ հայտնում, որ երևի թե հիստերիայի մեջ էին, մեկ ժամվա մեջ մի 10-12 գրառումներ էին անում, ինքնախապեյությամբ զբաղվում, փորձում չլինելով իրավաբաններ, իրավագետներ, բացարձակ օրենքների մասով ընդամենը հպանցիկ պատկերացումներ ունենալով փորձում էին արդեն ուղղորդել գլխավոր դատախազությանը եւ ՀԿՑ-ին, թե ապագայում ինչպիսի ուրեմն քայլեր պետք է ձեռնարկեն, այսինքն վերաձևակերպեն մեղադրանք եւ այլն, ամեն դեպքում ես մեկ մասնագետի կարծիք լսեցի, որ նույնիսկ այդ պարագայում իրենք չեն կարող ինչ-որ մեղադրանքներ առաջադրել Ռոբերտ Քոչարյանին, որտեղ կա վաղեմության խնդիր արդեն, եթե նույնիսկ փորձեն կատարելու նրան Ռոբերտ Քոչարյանին մեղադրեն պաշտոնյական դիրքի չարաշահման կամ լիազորությունների անցման կամ չգիտեմ ինչ հոդվածներով, ամեն դեպքում ամենակարևորը այն էր, որ 3 տարի անց արդարությունը վերականգնվեց, սա ապտակ էր Նիկոլ Փաշինյանին եւ նրա խունտային բարիքուն իմաստով, ովքեր իշխանության գալուց հետո եւ քննադատելով նախկին հրեգական իշխանություններին իրենց բեսպրեդելի եւ սեփական թիմագիծների նկատմամբ անպատժելիության մթնոլորտ ստեղծելու համար հիմա ավելի են լկտիացել։ Ես պետք է նշեմ, որ Նիկոլ Փաշինյանը հասավ այն բանին, որ շատերս ովքեր խիստ քննադատում էինք նախկիներին, արդեն պետք է եռնենք, որովհետև այնինչ հիմա կա իրավապահ համակարգում, այնինչ հիմա կա դատական համակարգում եւ որոշ դատավորներ ուղղակիորեն մեծ ուրախությամբ կատարում են այս իշխանությունների պատվերները, ցույց է տալիս, որ այս իշխանությունների համար իրավական պետության կառուցումը, արտարության վերականգնումը զրոյական նշանակություն ունի։ Իրենք առաջնորդում են թայֆաբազությամբ, իրենք առաջնորդում են սեփական շահերից դուրս գալով եւ որևիցե ուրեմն կերպ չեն էլ ցանկանում Հայաստանում հաստատել իրական ուրեմն արտարադատություն։ Մենք տեսնում ենք նաև, որ Նիկոլ Փաշինյանը շատ դեպքերում գործում է սեփական շահերից դուրս գալով, այս կամ այն քրեական գործը հարուցելով, մարդկանց շանտաժի բացահայտ ենթարկելով, հետագայում տեսնում ենք, որ այդ գործերը տեղի չեն շարժվում եւ այն մարդիկ, ովքեր այդ գործերով անցնում են, միամտաբար չագերտավոր դառնում են այս իշխանությունների հլու հնազանդ ծառաներ։ Ես գոնե մի քանի փաստ գիտեմ եւ կարող եմ նույնիսկ մատնանշել։ Պարոն Համբարյան, հաշվի առնելով, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը քաղաքական հայտ է այսպես ներկայացրել եւ արդեն մի քանի անգամ ինքը հայտարարել է, որ մասնակցելու է առաջիկայում արտահերթ խորհրդարանական ընտրություններին եւ ինչպես ինքն է ասել, կրելու են, հնարավոր է, որ չգիտեմ, այս իշխանությունը եւ իր սահմանադրագետները, իրավաբանները այնպիսի լրացումներ են մեկ-մեկանում կամ այնպիսի մեկնաբանություններ են բերում իրավական ոլորտի հետ կապված, որ թվում է թե նրանք ինչ ուզեն կամ ամեն ինչ կարող են անել։ Հնարավոր է, որպեսզի թույլ չտան, որ Ռոբերտ Քոչարյանը այսպես ակնհայտ լիարժեք մտնի քաղաքական process-ների մեջ,
որոշակի, չգիտեմ, նորամուծություններ առաջ բերեն եւ փորձեն սահմանափակել նրա հետագա գործողությունները։ Այս իշխանություններից ամեն ինչ կարելի է սպասել, ամեն ինչ։ Դուք շատ ճիշտ նշեցիք, որ սեփական շահերը առաջ տանելու համար սրանք նույնիսկ կարող են սահմանադրություն փոխել իրենց ուզածով։ Այնպես որ ոչինչ բացառել հնարավոր չէ, իհարկե Նիկոլ Փաշինյանը ուղղակիորեն սարսափած է այն հանգամանքից, որ Ռոբերտ Քոչարյանը կարող է հետ վերադառնալ քաղաքականություն եւ հետ վերադառնալ իր տեմքով, իրենք մինչև հիմա այս տարիները օգտագործել են Ռոբերտ Քոչարյանի սևացնելու, բարգավեճելու համար եւ ասեմ, որ իրենց մոտ դա շատ լավ ստացվել է։ Երևի թե այդ ամեն ինչում նաեւ իր մեղավորությունը ուներ երկրորդ նախագահան եւ իր թիմը, որոնք շատ թույլ են արձագանքել այն բոլոր զրբարդություններին եւ կեղծիքներին, որոնք տարածվում էին իրենց իր հասցեին եւ իր թիմի հասցեին։ Ես բազմաթիվ անգամ այստեղ նույնիսկ Գյումրիում կապված նույն Լինսի հիմնադրամի հետ աբսուրդ եւ ապուշ թեզեր եմ լսել կապված Ռոբերտ Քոչարյանի, բայց ամեն դեպքում կան դատական որոշումներ, որտեղ այդ ամենը հերքվում է, այդ բոլոր ստերը եւ կեղծիքները, որոնք տարածվում են նույն Ռոբերտ Քոչարյանի եւ նրա ընտանիքի հարցերին, հիմա նույն գիտեք Նիկոլա Պաշտները եւ Նիկոլին սատարող Ժեխ եւ Փթիրը համացանցում փորձում են տարածել ինչ որ թե Ռոբերտ Քոչարյանի սեփականության մասին ինչ որ լուրեր եւ այլն, իհարկե ելի եմ կրկնում, դա ամբողջ ասեկոսենի եւ բանսարգության մագարտակի են եւ եթե այդպիսի բաներ կա, ապա շատ լավ կլինի, որ դա փաստացի ներկայացվի գործող իշխանությունների կողմից։ Իսկ ինչ ենք մենք տեսնում, Նիկոլ Փաշինյանը լուր եւ մունջ ամեն ինչին հետևում է, որտեղ ինքը շատ լավ գիտի, որ այդ զրբարդությունները եւ կեղծիքները, որ ինքը տարածում է հանրապետության երկրորդ նախագահի նկատմամբ, ընդհանրապես ասեկոսենների եւ բանսարգությունների դեղին մամուլի մագարտակի ուրեմն զրբարդություններ են։ Այնպես որ հիմա ինքը սարսափի մեջ է եւ ինքնստինքյան իր թիմը, իր ղեկավարությամբ ամեն ինչ ուրեմն մտածելու են, թե ինչպես կարելի է խանգարել Ռոբերտ Քոչարյանի նախ առաջադրվելու եւ երկրորդը ինչպես կարելի է շարունակաբար վարկաբեկել երկրորդ նախագահին։ Գալով քաղաքական գործընթացներին, արտարք խորհրդարանական ընտրությունների են պատրաստվում իշխանությունը եւ ոչ միայն, եւ քարոզարշավի մեկնարկը դեռ չտված, մենք տեսանք, որ անցած շաբաթ, եթե չեմ սխալվում, Նիկոլ Փաշինյանը մարզային այցելություններ էր իրականացնում եւ որտեղ մի քանի հայտարարություններ արեց, որոնք բավականին մեծ արձագանքի արժանացան, մասնավորապես մեր տղաները զոհվել են, որ եթե ասեն Արցախի հարցը փակված է, ասենք փակված չէ, կամ սուերի հետ կապված Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, ձեր դիտարկումը ինչ տպավորություն ստացաք այս հայտարարություններից։ Թե Նիկոլ Փաշինյանը ուղղակիորեն բացահայտույց է տալիս իր անգրագիտությունը եւ թերուս լինելը, բացի դրանից ինձ համար ուղղակի զարմանալի է, որ այս ուրեմն հայտարարությունները ուղղակիորեն, ես ասած, մեկնաբանվում են նույնիսկ շատ լուրջ։ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին կարելի է արձագանքել իր իսկ նախորդում արած հայտարարություններով եւ մեջբերումներով եւ բացայտ հերքել։ Ինչ վերաբերում է այդ ապուշ թեզին, որ մեր տղաները զոհվեցին, որ ապագայում ուրեմն մենք Ալիևը չասի, որ մեզ հաղթել է, абսուրդի ժանրից հասկանում եք, չէ։ Ալիևը հիմա էլ ասում է, որ մեզ հաղթել է եւ ապացույցները ներկայացնում է, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը ստորագրել է կապիտուլյացիան եւ համաձայնվել է այն բոլոր պահանջների հետ, որը իր կողմից առաջ է քաշվել։ Հիմա հարց է առաջանում. եթե այդ պատերազմում մենք պետք է պարտվեինք եւ հատկապես պատերազմի 4-րդ օրը մենք գիտեցել ենք, որ մենք պարտվում ենք։ Օնիկ Գասպարյանը դա ասել է, ինչու պատերազմի չկանգնեցվեց, այսինքն որքան շատ զոհ, այդքան մենք հաճույք ենք ստանում եւ այդքան մենք իբրև թե ըստ Դավաճան Նիկոլի հերքում ենք մեր ուրեմն մեր հետ կապված այն տխուր պատկերը, որ մենք պարտվել ենք այս պատերազմում, ճիշտ է, երկու անգամ էլ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան, չէ՞, չկան ես գիտեմ,
հայտարարություններ է տարածում, որ իբրև թե չի եղել Օնիկ Գասպարյանի կողմից պատերազմի 4-րդ օրը հայտարարություն, որ մենք Այո, պարտվում ենք։ վերջին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում նա ասաց հոկտեմբերի 19-ին է եղել առաջին անգամ այդ խոսակցությունը։ Նախ հետաքրքիր է թե այդ անձը ինչու չէր հերքում Օնիկ Գասպարյանի հայտարարությունը այն ժամանակ, երբ որ Օնիկ Գասպարյանը նոյեմբերի կեսերին այդ հայտարարությամբ հանդես եկավ եւ բոլոր լրատվամիջոցները այդ հայտարարությունը տարածեցին։ Դա մեկ։ Մի փոքր տարօրինակ է, հայտարարությունից 3 ամիս անց հանդես գալ Օնիկ Գասպարյանի հայտարարության հերքումով։ Դա մեկ։ Երկրորդը, եթե նույնիսկ վերցնենք, որ մենք նոյեմբերի 19-ին պարտվում ենք։ Արդեն իրենք գիտեին։ Ինչն էր պատճառը, կներեք, հոկտեմբերի 19-ին պարտվում ենք, այո։ Ինչն էր պատճառը, որ մինչև նոյեմբերի 9-ը խայտարակ այդ պատերազմը շարունակվեց եւ մենք ավելի տարածքներ կորցրեցինք եւ ավելի շատ զինվորականներ, հազարավոր զինվորականներ կորցրեցինք, քան կարող էինք ուրեմն չունենալ այդ բոլոր կորուստները, եթե ընդունենք այն փաստը, որ մենք հոկտեմբերի 19-ին արդեն պարտվում ենք։ Այդ Արմեն Գրիգորյան Կոչեցյալը չի հասկանում, որ ինքը ավելի վատ վիճակում է գցում իր պատրոնին եւ իրը։ Ինչ վերաբերում է Սուերի հետ կապված հարցին, ապա պետք է նշեմ, որ այստեղ աբսուրդը, մեկ աբսուրդը մյուսի հետևից է գալիս։ Նախ ամենաառաջինը նշենք հետեւյալը, որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ստեց, որ ինքնաթիռները Su-30 SM ինքնաթիռները Հայաստան են եկել 2020 թվականի մայիսին։ Իր պաշտոնական կայք էջում, Հայաստանի վարչապետի կայք էջում կա տեղեկություն լուսանկարներով, որ Սուերի առաջին խմբականակը Հայաստան է բերվել 2019 թվականի դեկտեմբերի 27-ին։ Դա մեկ։ Երկրորդը, ինչ է նշանակում մենք հրթիռներ չունեինք, հետո պարզվեց ունեինք, հետո այդ հրթիռները իբրև թե օգտագործվել են ուրեմն զորավար այդ ինչ որ թե զորավարժություն էլ չէ, չգիտեմ ինչ ցուցադրական կապիգություններ էր ուրեմն կազմակերպել, որ իր էջին տեղադրի այդ ուրեմն տեսանյութերը, լավ այս աշճանի անլուրջ, այս աշճանի տգետ եւ թերուս ում է հիմարի տեղ դրել։ Ինքը մի սուդը մի այլ սդով է հերքում, ավելի մեծ խնդիրներ ստեղծելով իր համար։ Դուք տեսաք, որ Իսկանդերների սկանդալից հետո ռուս ռազմական փորձագետները արդեն սկսել են Նիկոլ Փաշինյանի վրա ուղղակիորեն ծիծաղել եւ հեգնել նրան կապված Su-30 SM ինքնաթիռների հետ բազմաթիվ հայտնի ռուս ռազմական փորձագետներ իրենց հարցազրույցներում ուղղակի բացահայտում են, որ Նիկոլ Փաշինյանը ոչինչ չի հասկանում այդ տեխնիկայից եւ իր հայտարարությունները ընդամենը դիլետանտի եւ սիրողական մագարտակի ինչ որ մարդու մեկնաբանություններ է։ Ես չեմ հասկանում, Հայաստանի վարչապետի աթոռին զմրցված անձը չի ամաչում։ Ինքը, գիտեք, ինքը ամոթ չունի։ Ես դա հասկանում եմ։ Ես հարցը տալիս եմ նրանով, որ ինքը խայտարակում է իր պահվածքով, ուրեմն Հայաստանի Հանրապետություն։ Ես չեմ հասկանում, ինքը չի մինչև հիմա ըմբռնել, որ իր բոլոր այդ տգետ, հիմար, ապուշ հայտարարությունները եւ բաց այդ զառանցանքները ֆիզիկական անձի չէ։ Դա Հայաստանի Հանրապետության ցավոք սրտի վարչապետի աթոռը զբաղեցնող անձի ուրեմն հայտարարություններ են, որոնք ցիտվում են միջազգային մամուլում եւ մենք դառնում ենք ծաղրուծանակի առարկա։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանի բոլոր այն թեզերը եւ առաջ քաշած այն պնդումները իդեպ այդ Ալեն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյան այդ թաթերական բեմականացումը, որ իրենք պայմանավորվել էին, լավ գոնե այդ պայմանավորվածությունից առաջ մի փոքր ուղեղ ունենար Դավաճան Նիկոլը, մի հատ մտներ իր կայքում տեսներ թե առաջին խմբականակը երբ է բերվել, որ չասեր թե մայիսին ենք բերել, իրականում դեկտեմբերի 27-ին է եղել 2019 թվականի, այլ ոչ թե 2020 թվականի մայիսին։ Ամոթ չունի եւ ինքը այսպիսի հայտարարություններ անելով ուղղակիորեն վատ վիճակում է գցում Հայաստանի Հանրապետությանը։ Ոչ թե իրեն արդեն բոլորն են ճանաչում։ Իրեն կապիտուլյանտ, պարտությանը
պարտության մատնված ամեն օր Ադրբեջանի բռնապետի կողմից նսեմացման եւ նվաստացման ենթարկվող անձը չի կարող պատիվ եւ հարգանք ունենալ միջազգային ասպարեզում եւ այնինչ հիմա տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության հետ մեր արտաքին քաղաքականության ոլորտում պայմանավորված է հենց այն հանգամանքով, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է զբաղեցնել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը։ Էլի եմ կրկնում, պարտված անձը չի կարող հավասարը հավասարին բանակցել իրեն հաղթած անձի հետ եւ միջազգային ասպարեզում էլ ինքը չի կարող հարգանք եւ պատիվ վայելել, այլ կամ երրորդ երկրների ներկայացուցիչների կողմից, այդ թվում նաև ինչու ոչ Հայաստանի Հանրապետության գործընկերների եւ ռազմավարական գործընկերոջ ղեկավարության կողմից։ Դուք մտածում եք Պուտինը կարող է Նիկոլ Փաշինյանին նորմալ վերաբերվել։ Ինչի մասին է խոսքը։ Այդ մասին նույնիսկ Նիկոլ Փաշինյանը եւ նրան երկրպագող զանգված ինչպես նաև Ժեխ եւ Փտիրը թող նույնիսկ չերազեն։ Արտահերտ ընտրություններին ինչ է սպասվում, կկայանան արդյոք ընտրությունները թե ոչ, որովհետև շատերը պնդում են, որ ինչ-որ մի պահի կհայտարարեն, որ կորոնավիրուսի աննախադեպ թվերի աճ է գրանցվում եւ մենք չենք կարող քարոզարշավ անել եւ արտահերտ ընտրությունները կչեղարկվեն։ Հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի ով լինելը եւ ինչ լինելը, սա էլ բացառված չէ։ Հանրաճանաչ սդախոս, սեփական խոստումներից եւ պայմանավորվածություններից ուրեմն խուսափող անձին չի կարելի վստահել, ինչ վերաբերում է կորոնավիրուսի պատճառով, ինչու միայն կորոնավիրուս, ինքը ավելի խայդարակ բաներ կարող է հնարել, ասեք թե կարող է գնալ գյուղեր, տեսակ Արագածոտնի մարզի գյուղեր էր գնացել, որոշ համայնքապետեր էլ հարցազրույց էին տվել եւ նշել էին, որ իրենց գյուղերում Նիկոլի կողմից հրավիրված միտինգների մասնակիցների մեծ մասին իրենք չեն ճանաչում։ Հասկացաք, չէ՞, այսինքն կազմակերպիչները այս կամ այն բնակավայրից մարդկանց են բերել, որպեսզի նրանք ապահովեն մասով կամ հավաքում էր դպրոցահասակ երեխաների տեսակ նրանց դեմ էր կանգնել եւ ելույթներ էր ունենում։ Ռոմանոս Պետրոսյանն ասաց, որ տեսել էին երկրի առաջնորդն է, իմացել էին առաջնորդն է գալու, այդպես երեխաները ցանկացել էին հանդիպել նրա հետ։ Դե Ռոմանոս Պետրոսյանի անհետեցություններին եւ մանկամտություններին ես նույնիսկ չեմ էլ արձագանքի։ Ինքը այդքան չկա, որ ես հանգած իր ապուշությունները մեկնաբանեմ։ Ինչի ինքը ինչ բանն էր, Մաշան եւ Արջուկը մուլտֆիլմի հերոս էր կամ ինչ որ թե թինեյջերների համար կամ դպրոցահասակ երեխաների համար ընդունելի կերպար էր։ Այսինքն թե Նիկոլ Փաշինյանը գնում է դպրոցահասակ երեխաների մոտ, խոսում է սպանություններից, պետական հեղաշրջումից, հանցագործություններից, Արցախյան պատերազմում զոհվածներից։ Դա բացահայտ այլասերվածություն է երեխաներին ներքաշել քաղաքական գործընթացների մեջ։ Ինչ է նշանակում երեխաները ուզում էին տեսնել։ Այդ երեխաները ծնող չունեին, իրենք չեն հասկանում, որ երեխաների մոտ այդպիսի թեմաներից խոսելը ուղղակիորեն ստրես է։ Անցանք առաջ ես էլ եմ նշում, ես այդ անձի հայտարարությունները նույնիսկ չեմ էլ ուզում մեկնաբանել, ինքը այդքան չկա։ Ինքը կարող է հայտարարել, որ ամենակարևորը էլի, ինչ պատրվագով ինքը կարող է չեղարկել ընտրությունները, եթե իհարկե նա չեղարկի, այն էլ որ ինքը կարող է ասել, ես շրջեցի հանրապետությունով մեկ եւ հասկացա, որ ուշադիր ժողովուրդը դեմ է ընտրությունների։ Հասկանում եք, չէ՞, այս անձը բացահայտ կամ ցինիկ է կամ հոգեկան հիվանդ է։ Ուրեմն մարտի 1-ին ըստ իր երկրպագու Դանիել Իոնիսյանի 20-ից 21 հազար մարդ է հավաքում հանրապետության հրապարակում եւ նրանց հետ զրույց է տանում ըստ Դավաճան Նիկոլի եւ որոշումներ են ընդունում։ Հասկանում եք, չէ՞, հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ունի 2.963.000 բնակչություն։ Ինքը 20,000, 21,000 մարդու հավաքում է, այն էլ գիտեք ինչպես է հավաքել։ Ամբողջ ադմինիստրատիվ ռեսուրսը օգտագործելով հավաքում է հրապարակում եւ ասում է, որ ինքը ժողովրդի հետ խոսում է։ Հասկանում եք, չէ՞, ես գիտեք իրականում ուզում եմ հասկանամ, Նիկոլ Փաշինյանը իրոք այդպիսի պրիմիտիվ հոգեկան հիվանդ է, թե ցինիկ է, դիդավորյալ է այսպիսի բաներ անում։ Ասեք 21-րդ դարում
փողոցում 20,000 մարդ հավաքելը Երևանի հրապարակներից մեկում եւ pedagogan մագարտակի եւ ամբողջ ուրեմն երկրի համար կարևորագույն որոշումներ ընդունելը ինչպես կմեկնաբանի այդ թերուսը։ Ես որպես պատմաբան կարող եմ նշել, որ աշխարհում մեկ անգամ է այսպիսի բան օգտագործվել, այս կառավարման համակարգը փողոցի հրապարակի։ Դա եղել է Հին Հունաստանում Քրիստոսի ծննդից առաջ 5-րդ դարում, Պերիկլես էր այդ անձի անունը, 2 տարի հետո իր կառավարման խայտարակության հետևանքով ինքը վդարվեց Աթենքից։ Պատահական չէր, որ նույնն էլ եղավ Հայաստանի Հանրապետությունում։ Ընդամենը ղեկավարելով երկիրը 2 տարի ինքը ուղղակիորեն կործանեց Հայաստանի Հանրապետությունը իր փողոցային ուրեմն իշխանության անվան ներքո եւ դրանով առաջնորդվելով։ Գիտեք, շատ դեպքերում ես գտնում եմ, որ պետությունը պետք է փրկել այն թերուս տգետ քաղաքականապես տխազ ժողովրդից, որը ուղղակիորեն մեր պետությունը տանում է կործանման։ Այո, ցավոք սրտի, հազարամյակների պատմություն ունեցող հայ ժողովուրդը ազգ չդարձավ, մենք այդպես էլ մնացինք ժողովուրդ։ Դրա համար էլ 300,000 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող մեր ազգը հիմա ծվարվել է իր պատմական հայրենիքի ընդամենը 10%-ում, շարունակում է կորուստներ ունենալ տարածքային եւ դա դիտարկում է նորմալ։ Իդեպ մի փոքր շեղվեմ, այս թրքասիրությունը, որ առաջ է տարվում հասարակության մեջ տարբեր ֆորմատներով, սկսած Նիկոլ Փաշինյանից, որը այսպես շատ թպանցիկ անդրադառնում է սահմանների բացմանը, առևտրին, այն գաճաճ դերասանը զմայլվում էր Իլհամ Ալիևի դեմքի խաղաղությամբ եւ այլ եւ այլ։ Այստեղ խնդիրը ոչ թե մեր խաղաղասիրությունն է, հարգելիներս, եւ հատկապես Նիկոլին երկրպագողներին եմ ես դիմում, այլ հարցը նրանում է, իսկ արդյոք ադրբեջանցիները կամ թուրքերը համաձայն են մեզ հետ խաղաղ ապրել։ Հասկանում եք, երբ որ դուք խաղաղասիրություն եք փառաբանում եւ գովազդում եւ այդ ապուշ խաղաղասիրությամբ գնում եք մեկի մոտ, ով իր ձեռքում պահում է յաթաղանը եւ պատրաստ է դա մտցնել ձեր կողորտը, դուք ուղղակիորեն թույլ եւ հիմար վիճակում եք այլ։ Հիմա հարց եմ տալիս Հայաստանի Հանրապետությունում որոշ Նիկոլապաշտներ եւ Նիկոլին սատարող ժեխը, որը կարող է իր միտինգներին հավաքվել հրապարակում եւ ասել, որ ոչ միայն Շուշին, այլ նաեւ Արցախն է ադրբեջանական։ Հավաքվել Արտիկի հրապարակում, հարձակվել լրագրողի վրա եւ Ադրբեջանի պատմագրությունից եւ աշխարհագրությունից ուրեմն մեջբերումներ անել եւ ապացուցել լրագրողին, որ Շուշին ադրբեջանական է եղել։ Հասկանում եք, մենք գործ ունենք այդպիսի յան ազգանունով հագահայտ թշնամիների հետ։ Եվ ասենք նրանց միջոցով ուրեմն գովազդել հայ-թուրքական բարեկամություն կամ հայ-ադրբեջանական բարեկամություն, այն դեպքում, երբ որ ադրբեջանական կայքերում բարակում են Հայաստանի քարտեզները, որի վրա նշված է, որ դա Արևմտյան Ադրբեջանն է, Երևանը նշվում է որպես Երևան, Էջմիածինը նշվում է որպես Ուչմիածին, ուրեմն Վանաձորը նշվում է որպես Բույուկ Ղարաքիլիսե, Գորիսը նշվում է որպես Գորուս, մեր Ստեփանա լիճը նշվում է որպես Գյոյչա եւ այլն, այսինքն ում հետ ենք մենք փորձում լավ հարաբերություններ հաստատել։ Մեկի ով գտնում է, որ մենք այստեղ պետք է չապրենք, մեկի ով գտնում է, որ չկա հայկական հարց, ուրեմն ֆորմուլայով է առաջնորդվում։ Եթե մենք այս մագարտակով ենք ապրելու այս տարածաշրջանում, այսինքն մենք խաղաղասիրություն ենք փառաբանելու, իսկ մեր հարևանները, որոնց հետ մենք խաղաղասիրություն ենք փառաբանում, փորձում են մեզ ոչնչացնել, մենք կոչնչացվենք։ Սա է խնդիրը։ Ես ոչ թե դեմ եմ, որպեսզի մենք լավ հարաբերություններ ունենանք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Ես էլ եմ կողմ, որպես հարևան, բայց այս խայտարակ պարտությունից հետո, երբ որ Հայաստանը շարունակում է ղեկավարվել ծնգած եւ նսեմացված Նիկոլի կողմից, դուք մտածում եք, որ հայերը կարող են կամ Հայաստանի նսեմացված եւ նվաստացված ղեկավարությունը կարող է հավասարը հավասարին բանակցել
թուրք-ադրբեջանական տանդեմի ներկայացուցիչների հետ եւ ինչ որ հավասար հարաբերություններ հաստատել նրանց հետ, իհարկե ոչ, այդ մասին նույնիսկ չերած են որոշները, այդ թվում նաեւ Նիկոլա Դավաջան,